Ընդունում քաղաքական է, ինչ է կարծում, ինչ զարգացում է պետք է սպասել, եթե մեկ տարի ազատազրկումից հետո փաստացի ապահովման միջոցը չփոփոխվեց։ Մեր ընդունները այլևս անիմաստ են, որովհետև դատավորն է հանձնարարել այլևս Արմեն Աշոտյանի նկատմամբ քաղաքական հետապնդման ամեն անգամ լրացուցիչ ապաստուղական բազայով օժտելով այդ ընդունումը։ Մեկ տարի անդադար ասում ենք, թե լավ 3 ամիս ու 1-ից ինչ է որ պիտի հորինեն։ Իրենք էլ որոշեցին այլևս չծանրաբեռնել իրենց եւ հորինելու ոչինչ չկա, ուղղակի նույն ակտը դատական, կարանքի երկարացման որոշումը 3 ամիս ու 1 կոպի փաստ են անում նոր ամիս ամսաթվով եւ կարծում երկու նոր ստորագրություն։ Քաղաքական հետապնդում լինել չլինելու մասին վկայում է փաստակազմը։ Առաջինը, չկա այս գործում ուժով, նյութական հանցակազմով ընդ որում, որը պարտադիր որ պիտի լինի։ Դատախազները առանձնակի այդպես ջանքեր չեն գործադրում հիմնավորելու, որ այստեղ հանցանք կա։ Իրենց համար ամենակարևորը մի բանն է, որտեղ Արմեն Աշոտյանին հարմարացրել ենք, ընկել ամեր ձեռքը, շարունակում ենք այդ քաղաքական հետապնդումները իրականացնել։ Տիկին Կրչյան, այս համատեքստում ցանկանալ անդրադառնալ նաև հարցին, օրերս պարզ է դարձել, որ Վահե Դովմասյանը կարգապահական վարույթի է ենթարկվել և ԿԴԽ-ում գտնվում Դովմասյանին առնչվող սա հենց այս գործի շրջանակներում բարձրացված հարց է ձեզ, կա ինչ-որ գուցե կուլիսային պայմանավորվածություն, որ օրինակ Դովմասյանի գլխին Վահեն Մահակը ուշադիր հետևելու գործընթացներին։ Այո, դե այն երկրում, որը որտեղ Նիկոլի իշխանավարությունը սկսվել է դատարանները շրջափակելուց, ասելուց թե որ մի վնգստացող դատավորն է, որ իմ ասածը պիտի չանի, բնականաբար այս դրամաբանության մեջ լինելու է իհարկե այս հետապնդումները։ Ասել, որ Աննա Դանիբեկյանի կամ Վահե Դորմազյանի նկատմամբ ԲԴԽ-ում Կային Անդրեասյանի անվան ԲԴԽ-ում իրականացվող, ԿՊԵ-ական Կային Անդրեասյանի ԲԴԽ-ում իրականացվող արդարացը, որ դա փոխադարձություն է օգտագործվելու և շփրտվելու Նիկոլի բացառիկ բանաձևը։ Եթե ինչ-որ մեկին թվում է, որ ինքը կարողանալու է օգտագործվել, բայց չշփրտվել, դա այդպես չի լինելու։ Ընդ որում օգտագործվել և շփրտվելուն զուգահեռն է պետականության վերականգնման, ինչ հետո միանշանակ արդեն գնել են արդարադատական պրոցեսներ իրենց քաղաքական որոշումների հրահանգավորումների նկատմամբ։ Կարծեք դատական պրոցեսը ասին սկսվել է ճշտենք, ուցե ճշգրտելից հայ։ Աննա Դանիբեկյանի հետ միավորությունները դարձան։ Ես Աննա Դանիբեկյանի եւ մնացած բոլոր դատավորների նկատմամբ տեսնում եմ ճնշում ոչ թե այն փաստով, որ այդ իրազունությունները դադարեցված, այլ այն որոշումների շրջանակները, որոնք կայացվել են։ Դա այս տարի չի սկսվել, դա նախորդ տարի չի սկսվել, դա 2018 թվականից է, երբ որ հրապարակից հայտարարում են, որ մի վնգստացող դատավորն է, որ իմ ասածը պիտի չանի, երբ որ վարչապետին նստավայր էին կանչում բարձրագույն դատական խորհրդին, անդամներին կանչում էին բարձրագույն դատական կազմի ներկայացուցիչներին, եւ որևէ մեկը չէր ասում, թե գործադիրում ի՞նչ կապ ունի դատավորների ներկայացումը։ Սա սրա արդյունքն է։